Մենք մտադիր ենք Տարոն Մարգարյանին դատի տալ, որովհետև ըստ վարչապետի խոսքերի, առանց մեր հանրային կարծիքը հաշվի առնելու, ինքը իրավունք չուներ ստորագրությունը տակը դնելու։ Եթե ինքը ստորագրությունը դրել է, ինքը խախտել է օրենքը։ Փաստորեն ապօրինի ստորագրություն է դրել։ Մարգարյանը դրել է ապօրինի ստորագրություն։ Տարոն Մարգարյանը այդ խոսակցությունը։ Տարոն Մարգարյանն էլ էր ներկա եւ չասեց, որ ինքը դրել է իր ստորագրությունը այ Ասում են, որ դուք շենքի բնակիչ չեք, ինչ իրավունքով եք որ ինձ առավոտյան հրում էր, դուք հարցնում էիք ով է, այ էս մարդն էր ինձ հրում։ Ալը էր հայրիկը որոշեց, որ կարա ինձ հրի ու բրդի են կողմ։ Անչափահաս քույրիկ ջան։ Այն որ դու այն որ դու ես բրբացող, չամաչելով որ դու խոսերը չաս, մի րոպե։ Ոտով լցրել եմ։ Այ գենդերային, ասում էր գենդերային, գենդերային, ես էլ աղջիկ եմ, ես ու դու հավասար ենք, Այո, ես ասի, որ ես դուք ասում եք աղջիկ ես գնա տուն, թող տղամարդիկ իջնեն պաշտպանեն։ Ոչ, տղամարդիկ չեն իջնելու պաշտպանեն։ Մենք ենք պաշտպանելու մեր բակը։ Բա դու գենդեր ես, չէ՞։ Ազատ լրագրող բարեհամբեր ձևով մոտենում, Կներկանաք։ Որպես լրագրող է։ Ճիշտ է։ Կներկանաք։ Շատ հանգիստ։